Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ն շարունակում է աշխատանքը եթերում ռևյու ունես ցուցակիցս այսօր անակտային գործի մասնակց է Արթուր Մարտիրոսյանն է,overlinezes ban Մարտիրոսյան։ Շնորհակալ եմ վերն ընդունելու համար։ Ձեզ շնորհակալ։ Բան Մարտիրոսյան, խաղաղության պայմանագիր կնքելու պատրաստակամության մասին խոսող Ալիևը շարունակում է Բաքվի բանտերում ողել հայ ռազմագերիներին, Արցախի ռազմակախական ղեկավարությունը, Բաքվի բանտերում են Արցախի նախկին նախագահներ Արայք Արությունյանը, Բակո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը, ազգային ժողովի նախկին նախագահ Դավիթ Իշխանյանը նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը, պաշտոնական նախին նախարար Լևոն Մնացականյանը հաշվի առնելով որ ընթամենը 1 ամսից COP29-ն է տեղի ունենալու Ադրբեջանում ինչ պետք է անի հայաստանի իշխանությունը որպիսի Ադրբեջան գնացող աշխարհի լիդերների ուշադրությունը հրաւիրի Բաքվում ապահվող հայր ռազմագերիների քննի վրա և հասնի գոնե նրան, որ ճնշումներ գործադրվեն Ալիևի վրա նրանց ազատ արձակելու ուղղությամբ։ Դե Հայաստանի կառավարությունը, եթե իրանք լուրջ մտադրություն ունեն այն է դարձել լուծելու, իրանք պետք է, եթե նույնիսկ համաձայնությունը տալիս էին Բաքվում անցկացնել կողը, իրանք պետք է պայմանական տան այդ այսինքն պայման դնեն, այդ պայմանի դիմաց տան եւ միջազգային ուրեմն խաղացողների հետ, լուրջ խաղացողների հետ այդ հարցը քննարկեին միջև այդ բայց իրանք ասում են որ իրանք զբաղվում են այդ հարցով, մենք չենք տեսնում ինչ են իրանք անում որ զբաղվում են։ Այսինքն կառավարությունը այնպես է դիրքացածրել որ համարյա թե մոռացեք դրանց մասին, ինչ որ չափով դրվար խնդիր իհարկե, ինչ որ դրվար որ եթե Ալիևը միջև չդատի նույնիսկ ի՞նչ մտածի բանակցությունների մասին իր համար վերջակետը դա նաև այդ անձերին դատելն է ծութա դրական դատելու շինծու գործերը։ Իհարկե, ամբողջ գործը շինծու է, հապարճի։ Այստեղ ողակի շատ հետաքրիա որ արևմուտքը, որը որ դե Ռուսաստանը, Չինաստանը ի՞նչ է, իրանց համար մարդու իրավունքները երբեք չեն եղել արժեք։ Բայց արևմուտքը, որը որ բոլոր դրոշերի վրա գրած ունի մարդու իրավունքների բանը, Ոնцоր հանտեսի խնդիրը։ Իսկ որպիսի չանտեսի դու պետքա ինչ որ ձեվ կոդիվանագիտությունն աշխատածնես, որ իրանք էլ այդ հարցը միշ տնեն Ալիևի արչև եւ փորձեն այդ հարցը լուծել։ Իսկ լուծման համար իրանք պետքա ճնշում գործադրեն։ Իրանք չեն խուսափում այդ ճնշումը գործադրելուց, որովհետեւ իրանք շահեր ունեն։ Իրանց պետք է այդ հարցի համար ճնշում գործադրել Ադրբեջանի հետ ինչ որ նարվածումը ծնել հարաբերությունների մեջ եթե նիշում եք նորանշանակ դեսպանը լիբին մարկլիբին բաքվում սկզբից ասում էր որ ինքը շուշի մտածություն չունի գնալու եւ այն բայց հետո մի զանգ եղավ վաշինգտոն դրանից հետո անմիջապես գնաց շուշի եւ ասաց խոսել ինչքան կարեւոր է այդ քաղաքը լինելու խաղաղության ճողովթարության մարթ ու իրանքների համար։ Պատկերացու՞մ եք ցինիզմի մակարդակը, հա։ Բայց այդ ցինիզմը ինչով է հիմնավորված։ Որովհետև կա շաեր, այդ շաերը պետք է նա գնային հաշគնանք։ Դժվար խնդիր է, եմ ասում։ Դա նրան չի, որ այսօր մեկը վերծրեց, ծույցարեց, ճշում գործադրեց ու հարսը կսկսվի շարժվել։ Դա պետք է շատ լուրջ դիվանագիտություն դրա հետո լինի։ Ես մենք չունենանք լուրջ դիվանագիտության ոչ հնարավորություն, ոչ կամ։ Ես չեմ տեսում այդ կամքը հասկանա ունի արդյոք իշխանությունները կամք ազատագրել այդ առաջնորդներին Ղարաբաղի առաջնորդներին։ Ես չեմ տեսնում։ Եթե մենք հիշենք նաեւ Ռուսաստանի նախագահ Պուտինի արած ակնարկը, որ կարծում է, որ այդ մարտիկ Հայաստանում պետք չեն, կարող ենք ասել, որ եթե հայաստանի իշխանության գլխին լիներ այնպիսի ռեկավարություն, որի համար Բաքվի բանտերում ողող հայերը գլինեին կարևոր, հիմա մենք լրիվ այլ իրավիճակ ունենայինք, ընդհանրապես միջազգային հանրության տեսանկյունից։ Դե բանակցությունը, բանակցները միևնույնն է, շատ դժվար կլինեին, բայց դու պետք է բանակցես, որ ստանաս արդյունք, եւ ճիշտ զevo բանակցես։ Գիտեք, էս Թրինամար 25 տարուց ազավել զբաղվում եմ ճկնարժամային բանակցներով։ Պատան, բանակցում են, բայց տեսնում եմ չէ ինչքան դժվար է այդ այսպիսի բանակցները։ Բայց ի՞նչ կան որ գտնում են, չէ՞ զևը ինչպես ճիշտ ձևով է ճնշումը գործադրել Ալիևի վրա։ Թե դինը վճարել, Դուք ասում եք ճնշում, բայց դա ճնշում է, թե օրինակ Հայաստանի իշխանություն չորի դին պետք է վճարի, որ նրանց ստանա։ Չէ, այսօր եթե միայն դին լինի, հասկանու՞մ եք, այս դեպքում հարցը չես լուծում, ինքը պետք է տեսնի, Ալիևը պետք է տեսնի, ինքը ինչ ունի կորցնելու, եթե այդ հարցը չի լուծում։ Հմ այս գինը դուք մտնում եք այդ հաշվից գինն է քառաչարկում ինքը հայել կարաբարծացնի այդ գինը դրա գինը ես չգիտեմի չա տեղուննում ի՞նչ եմ հետո մտքամոտիկից ո՞վ է բանակցում առանց զին բանակցողներ կան այդ անձերի շուրջ թե մի բանակցողա բանակցում այդ բոլոր հարցերը տեսեք նորից բանակցները որոնք որ ընդանում էին ես գողքից <K> մասնակցեցի որպես խորհրդատու բասկետբոլի խաղացող է բանի են կինը միացալ նանգների ռուսաստանի հետ գիները շատ բարտանակներ էր բայց գթան չէ ձեւը ոնց բանակցեցին ոնց հասան հետ նրանց նպատակին դրա մասում ճիշտ ձևով բանակցելը ոչ միայն բանակցել այլ ճիշտ ձևով բանակցել ինձ մակասեն բայց ինչ իրանք ինչ են անում ճիշտ Ես ոչինչ չեմ կարող ասել, որովհետեւ ես չեմ տեսնում որևէ բանակցություն։ ես ոչինչ չեմ ասում, որin ճիշտ ձևով բանակցելու տարբերակ է հայաստանի իշխանությունը, որը գործի չի դնում ፓստորեն։ Կա այդ ձևը, հնարավոր է գտնել այդ ձևը, իրենք ուղակի չենք։ Ես համոզված եմ, որ եթե կամքը լինի, առաջին հերթին կամքը պետք է լինի։ Եթե կամքը կա, դու կարող ես գտնել ճիշտ ձևերը բանակցելու։ Այդ եսի դու կարող ես այս մասնագետներին ճանաչես, բայց կան մասնագետներ չեն, որոնք որ աշխարհը մեծ զբաղվում են, հենց Եվ աշխատացնես բոլոր ա, ա, ունեցած հայկական ռեսուրսները։ Սա այլա մի խնդիր, հա, որովհետեւ մեր իշխանությունները չեն կարողանում նույնիսկ ունեցած ռեսուրսը օգտագործել։ Իսկ մեր ազգային մեյակ ունեցած ռեսուրսը դա մարդկային ռեսուրսն է ի տարբեր երկրներին։ Այո։ Այսինքն ցույցը ոչ թե այդտեղ պետք է լինի խոսքը օրինակ այլ 파րիզում պետք է լինի ցույց եւ ճիշտ ձևով պետք է լինի այցույցը եւ եթե պետք է այցույցը խոսքը օրինակ Ցույցի հետ կապված այսօր Հայաստանում տեղակայված դեսպանատների արչե պորոքի ակտիաներ էին անում mm -hmm. եւ Արցախի մեր քաղաքացիները եւ Հայաստանի Հանրապետությունում ապրող այլ քաղաքացիներ եւս պահանջը նույնն է ազատ արձակել Բաքվում ապվող մեր ղերիներին mm -hmm. բայց պան Մարտիրոսյան Հայաստանում գտնվող օտար երկրյա դեսպանատան ներկայացուցիչները ինչու պետք է անեն մի բան Ո՞րը չի անում Հայաստանի կառավարության ղեկավար։ Ինչու՞ ցույց չանել կառավարության շինքի Բաքում եւ գնալ ընդունել դեսպանատների Բաքու։ Ես ճիշտ ասած ո՞չ գիտեմ ով է կազմակերպել եւ ինչ, բայց դա շատ հայկական մտածում ա, հա, այդ բողոքը ապատկերա, իրանք այդտեղ կարամ համաձայնվեմ Փաշնյանի հետ, բայց դա Իրանն էլ է վերաբերում։ Ոնцоր ոչ մի պատկերացում չունենան ինչպես աշխատում այս աշխարհը, հա ինչու՞ տենց մոտիկ բան ասեց հա ինքը ելույթներում։ Սկզբան չի, չենք պատկերացրել ո՞նց է աշխատում։ Лаվ գնացել եք դեսպանատան դեմը, բողոք արեցի։ Դեսպանատանից կարա խոսնակը դուրս գա, կարողա նույնիս դեսպանը դուրս գա, գասի ես կփոխանցեմ ձեր բողոքը իմ կառավարությանը։ Դրանից ավել ինքը ոչինչ բան չի կարողանի։ Իրա ձեռը ուրիշ բան չկա։ Հիմա եթե դա իայ է ձեր նպատակը, ասենք թե փոխանցեց է կառավարությանը, բայց այնք չի նշանակում որ որևէ մի շարժ կամ ինչ-որ մի բան անելու են։ Իրանք էլ պետք է տեսնեն, ինչ ունեն իրանք կործնելու, եթե այդ հարցով չեն զբաղվում։ Իսկ դրա համար պետք է դիվանագիտություն լինի, ինչ ունեն շահելու, ինչ ունեն կործնելու եւ ոնց բանակցել իրանց հետ, որ իրանք օր առաջ բլինքենը, Զանգարի Ալիևին եւ ասի ինչա տեղի ունենալու, եթե չի անելու։ ըհա Բայց դա տեղի չունենում։ Մենք լսում ենք, հը, անպա գորգոր ինչ-որ հայտարություններ, խոսքեր, բայց դրանց հետեւը գործելություն չկա։ Բացարձակ ոչ մի գործելություն։ Իսկ առանց գործելության մի հատ մենք մի հատ մեզտեղ մեր դրվարը, բայց դնենք Ալիևի տեղը, այն ինչ-որ բալանսով պետք է միշտ անի։ Ինչու ազատի։ Ինչ կա որ ազատի։ Օրինակ, Հայաստանում կան շրջանակներ, որ ասում են, եթե ուզում է աշխարհին ցույց տալ, որ ինքը ժողովրդավարության հետ աղերս ունի, գոնե աղերս, ուրեմն թող ազատի։ Ոչ, ինքն ասում է, ես ժողով ժողովրդավարության հետ կապ չունի, կա կան մարդիկ, որոնք որ ըստ ծայր կառավարության խախտել են մեր սահմանադրությունը։ Այո, չի լե կարծիքը։ Չի լե, ասենք դա, հələ ասում է 30 տարի է դամնի սխալ ա եղել, դա էլ է ասել։ Իրանք կարա նույնիսկ դատարանում մեջբերումներ անեն, ուղիղ մեջբերումներ անել մեր վարչապետից։ Այսինքն Փաշինյանին, եթե հղում անեն ադրբեջանական դատարաններում, այնտեղ գտնվող հայ գերիները շատ ավելված վիճակում են հայտնվելու։ Դե, Փաստորեն դա ին հնարավոր ինք, տեսեք Փաշինյանը, երբ որ ասում են, որ օկտեմբերի 6-ին, 22-ին կտրուկ փոխեց խաղը, եւ մեր շահերից չի այն փոփոխությունը, որ ինքը մտցրեց, դա ճշմարտություն է։ Որեթե վինչ տացավ Ֆալիևը տանելով իրանը այն տալենտրան քային խաղի մեջ իբրև գնում են Շարլ Միշելը, Մակրոնը պետքա բանակցեն խաղացան պայմանագիր լինի ինքը տարավ այնտեղ սրեց Ռուսաստանի հետ կտրուկ սրեց Ռուսաստանի հետ հարաբերությունները որովհետեւ եթե նա ինքնույնիսկ 21 թվի պատերազմից հետո Փաշյանի հայտարարությունները նա ասում է չէ մենք Ռուսաստանի հետ հարաբերությունները շատ լավ ենք մենք ռազմավարական պարտներ ենք Բայց ինչྟեր ունեցավ մի տարվա ընթացքում, որ այտենց կտրուկ փոխվեց պատկերացումներդ եւ այլն։ Տարան իրան այդ ճանապարհով։ Տարանը ճանապարհով խոստումներ է տվեցին, բայց հետո երբ որ Ալիևը ամեն ինչ ստացավ, Արցախը լրիվ զավթեց, լուծեց հարցը իր պատկերացմամբ, հիմա ասում է, Ռուսաստանն է լինելու մեր միջնորդը։ Իս դա Ահա նոթունելիա Փաշտյանի համար, որովհետև նա սպասելիքներ ուներ, որ արևմուտքը պետք է լույսի։ Ինչոր ինչոր հարցերում պետք է գoyne աջակցի, եթե ամիջիապես լուծում չգտնի։ Նաև ինչու՞ չէ, մեր գերիների հարցում երևի սպասելիքներ կային, որ պետք է լինի՝ միջազգային համերտությունը։ Մենք ցերում ենք ողողել, այսինքն՝ մատկերացվում ենք, որ ողողնա դիվանագիտություն։ Դա դիվանագիտություն չի։ Դիվանագիտությունը լրիվ ու լի աշխատանք է։ Ադուկասում է Փաշինյանը սпасելիքներ ուներ արևմուտքից։ Պան Մարտիրոսյան, այդ սпасելիքները չարթարացան, դրա համար որոշեց գնալ ԱՊՀ-ի անթամ պետությունների հերթական ցուցին մասնակցել, այդ ցուցին Պուտինի տննդյան օրեր անձամ գնալ, շնորհavorել։ Ինչ կատարվեց, որ ռուսական հարթակները մերժող Նիկոլ Փաշինյանը, Արարատ Միրզոյանը վերկացան եւ գնացին Մոսկվա։ Էնս չի թվում, որ իրանք քաղաքական իրանք դիքրոշումը, որ Իրան պետք է տանեն երկիրը դեպի արևմուտք, այսինքն դեպի արևմուտք դա նշանակելու է դեպի վիլայետ Թուրքիա։ Այդ իրավիճակումները փոխվել են։ Ոչ, այստեղ ուղղակի ուրիշ խնդիր կա եւ Պուտինը շատ կարևոր ձևով ընդգծեց, հա, ինչու՞ն է խնդիրը։ Որ ունենք աճ Ամեն արևտուրա աճում է։ Միչև տարվա վերջ դա հասնի 16 միլիարդի։ Եթե այսպես շարունակվի, շատ կարևոր է։ Միչե եթե այսպես շարունակվի, այո։ կհասնի միչեվ 16 միլիարդ։ Մի կտրែក են ճուղը, որի վրա դուք նստած եք։ Ու իթ լավ հասկանան ոնց այդ ճուղը կտրվելու։ Ա օլիգարխներից մեկի մուտքը Ռուսաստան փակեցին։ Այո, Սավել Ալեքսանդրի մուտքը։ Դե բարզ է, իրանք ուղակի սուս են տալիս։ Եթե դուք կամ անհասկացող եք, մենք դες ցուսենք ցալիս ասում ենք, դրա մասին էլ էլ գրած էլ է, որովհետև տեսա որ այն հարցում որտեղ մեծ են քաղվածունները, մենք ունենք շատ լուրջ քաղվածուններ եւ խոցելի ենք այդ հարցերում, որովհետև թուրեն այլ ընտրանքները չեն զարգացվել այդ այլ ընտրանքները։ Հա իհարկե դու կարող ես ուրեմն տնտեսության նախարարին ուղարկես Ֆրանսիա, միացալ նանգներդ ող գնան։ Բայց այդ օլիտրակները չեն ստեղծում այդպես արագ, հա։ Դա պետք է հանդարտ աշխատանք լինի։ Եվ դու պետք է ճիշտ հաշվարկես, քեզ պետք է մի կողմի հետ սրել հարաբերությունները, խզել հարաբերությունները, հուսալով, որ մյուս կողմի հետ դու ստանալու ես այն, ինչ որ կորցնելու ես այսը։ Դե հիմա ինքը ասում է՝ մի կողմի հետ մնամ տնտեսական բլոկում։ Այո, յատմ ըստ Հայաստանի համար դա ճանապարհ է տարածքի մենամենտեղ անվտանգայնэс գնամ օրինակ եվրամիության դիտորչերի տիվը կա կարծիք որ ավելացնելու են հասցնեն 600-ի գնամ անվտանգությունս այլտեղ փնտրեմ եւ այս համատեքստում արդյոք պետք է դիտարկենք ռուս զահմանապահներին մեգրիից տուն ճանապարելու որոշումը դե հայրա ես ասում եմ ինքը ինչա ուզում մենք հասկանում ենք ռուսներն են հասկանում հարցած ակում ինչու ռուսները ավելի կտրուկ միջոցներ ասում են շատ հեշտ զիջում է իր դիրքերը հա է դա էի թվացող զիջում հա իրանք կարող ասողում են նաև բայց մենք պետք է հասկանանք իրանք ինչպես են մտածում իրանք ասում են մենք ավելի մեծ խնդիր իմա ունենք լուծելու դա ոչ միայն ուկրաինան այլ արևմուտքի հետ հարաբերությունները այդ խնդիրը արագ լուծում դեռ չունի, բայց այն որ իրանք տանում են դեպի իրանց ուզած լույսը, եւ դա ոչ միայն Ուկրաինայ հասնալու լինելու, այլ ընդհանուր իրանց ազդեցության գոտին ինչպեսա ձևավորվելու, երբ որ իրանք կնստեն բանակցության սեղան Ա, ամերիկացների հետ, արևմուտքի հետ Այ ոնց է զևավորվելու։ Ինչա լինելու եւ այլն։ Եր դուք ասում եք Իրանց ապատկերացում Ռուսաստան ես էլ եմ ասում ճիշտ հասկացեք ինձ ես չեմ ասում որ դա այդպես լինելույա ես ասում եմ Իրանց մտածածը։ Իրանց մտածածը, այսինքն եթե ռուս սામանապահները Հայաստանից գնում են, եթե հայ թուրքական հայ իրանական սામանին այսուհետ ռուսների հետ նաև հայերն են ծառայություն իրականացնում, դա ըստ ռուսների իրենց պատկերացած լույզումն է։ Իրանց համար սա կարևոր խնդիր չի։ Այսօր դուք եք արարող ժամանակավոր դժգոհ։ Բաղը, բաղը նորից վերադառնանք, երբ որ մենք ամենամեծ կարևոր խնդիրները կլուծենք, մենք կվերադառնանք։ Ու մեն, այ այդ վերադարձը, եթե լինելու է, մեզ համար կարող ավելի ցավալի լինի, որովհետև իրանք չեն ներ, ներ ներելու է Փաշինյանին իր այս խաղերը, որ ինքը այս այս բանն տանում է Արմուտքի հետ, փորձում է անհտանգության դիլեման փոխարինի ռուսային Իսկ ինչի են ուտում ռուսները այս խաղը հիմա։ Ինչու։ Որևէ թե վրանք շահեր ունեն։ Բայց այդ 8 միլիարդը, 16 միլիարդը մինչև տարվա վեր, այդ ի՞նչ է նշանակում։ Որիշնք ունեն շահեր, չէ՞։ Որինչ որ, որ կարևոր բաներ գալիս են առանց սանկցիաների տակ անցնելով, ալ անցում են Հայաստանի տարածքում մտնում Ռուսաստան։ Մենք ի՞նչ, սկսել ենք ինչ-որ բան արագ արտադրել, մեքենաներ ենք, էլեկտրակայան արտադրում, ի՞նչ է։ Բոլոր բոլոր առումներով ունենք թվերի անկում բայց բացի արեվտրից չէ այո դե դրա դրա մար շփետկալինես ոչ տնտեսագետ ոչ քաղաքական տնտեսագիտության մասնագետ որ հասկանաս ինչա տեղ ունենում ուրեմն իրանք համար դա կարևոր է դրա համար իրանք ասում են դեր թող թռվա երբ որ մենք մեր կարևոր հարցերը կլուծենք արևմուտքի հետ այ այ ժամանակ կզբաղվենք պետք է լինի կガンք նորից վերադառնանք պետք չլինի կտանք Թուրքիին եթե նույնիսկ պետք եղավ մեզ Այդտենց էլ լինել, որ եթե դու դառել ես ոչ թե արդեն լուրջ սուբյեկտ, այլ դառել ես գործիկ։ Գործիկ, իրանք նայելու են, քեզ ոնց օկտագորցեն, ոնց շարնակեն քեզ օկտագորցեն, որ իրենց շահերը բավարարեն։ Անտեսելով քո շահերը։ Քո շահերը կարևոր չեն լինելու իրancs համար։ Պան Մարտիրոսյան իշխանությունը ինչ է ասում։ Ասում է Փաշինյանը գնաց Մոսկվա։ Պուտինին ասաց շնորհակալություն, որ Հայաստանի անկախությունից ի վեր հայ-իրանական, հայ-թուրքական սահմանային ռուսներն են, مەغրի անցակետում ռուսներն են, հարգելիս մենք մեր կարողությունները ուժեղացրել ենք, թող հայերը հսկեն հայկական պետության տարածքը դրա համար ռուսներին ճանապարում ենք եւ այն մարդիկ, որոնք ասում են, բայց ինչու ռուսները գնացին գուցե այստեղ խնդիր լինի, այդ մարդկանց իշխանությունն ասում է, ինչ է դուք չեք ուզում, մենք մեր ինքնիշխանությունը ամրապնդենք։ Սա ինքնիշխանությունը ամրապնդելու ցուցիչ է, որովհետեւ դու ինքնիշխան ես, եթե քո սահմանին քո զինվորն է կանգնած։ Հա, բայց տեսեք ինքը արևմուտքին այդ քայլերը դեր Զարթնոցից հիմաստներից այդ բոլոր քայլերը ինքը ներկայացնում է որպես չեմ կարող առաք ռուսներից а պետքա դանդաղ լինի ընթացքը իսկ դա ինչա տալիս Իրան դա տալիս այդ մանևրի բանը որ արևմուտքի համար ինքը ունտունելի է Իրան ժողովարեն համարում արևմուտքում ոնց որ հիմա նորից Սակաշվիլին հիշել են որ Սակաշվիլին ժողովար էր եւ հիմա արդեն եվրո խորթի ռեզոլյուցիայով չալենջվելա որպես քաղաքական բան հա բանտարկյալ հավանում վրաստանում։ Պետք իրան, իրան է Իրանց ժողովթավար կասեն Իրան։ Իրանն էլ է դա պետք։ Փաշյանի ամենակարևոր խնդիրը ո՞նն է, որի ինչ խնդիրային կլուծում։ Իշխանությանը մնալը։ Այդ խնդիրը ինքը լուծում է։ Փայլուն, բայց վտանգելով հայկական ազգային շահերը, եթե մենք ճիշտ ենք հասկանում, այդ շահերը, բայց ինքը միշտ գալիս է եւ փոխում է այդ ապակերացումը շահեր։ Նույնիսկ այս ժամանակ, երբ որ ոնց որ շայը նույնը պետք է լինի չէ երբ որ ինքը ասումა որ հադրուտը վերադարձնելու ենք ներգերները երկու ամիս էլ կամպերեն վերադարձան ոնց որ մեր բոլորի շայերից է բայց հետո պարզվում է որ ինքը փոխել է այդ ամենը եւ ինքը լալձե վանայում է հարցերին Իվ, սիրի... Եվ ոչ մեկ չի կարող վերասկել այդ պատերը, հասկանու՞մ եք, կամ ենք չունենք։ Մեր քաղաքական կառուցվածք, համանդրությամբ տվել է անգամ հնարավորություններ իշխանությանը, որ ինքը օգտվելով փոքրամասնության ձայներից, որտեղ ձայն ստացել է ինքը 26%-ից դրողների։ Մենք պետք է նայենք ինչա տեղ ունեցել։ Այդ ձայները Իրան բավարարա, որ ինքը ունենա համարյա մենաշնոր լինի քաղաքական ոլորտում։ Փաշինյանը գնում է Մոսկվա։ Ռուսաստանի նախագահի Օկնական Ոշակովը ասում է խաղաղության պայմանագիր։ Դրա ամբողջ ծավալի տարբերակի մեծ մասը մշակվել է Ռուսաստանում։ Ռուսաստանի փոխարչապետը վերջույքն ասում է՝ տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակումն առանց Ռուսաստանի հնարավոր չէ։ Սյունիքի հարց ունենք այստեղ Սանգեզուրով միջանցք, ինչպես ասում են Ադրբեջանն ու Թուրքիան։ Ռուսներն էլ գնում են ինչ են ունենալու ուզում եմ հասկանալ պան Մարտիրոսյան ռուսներին տուն ճանապարելու եւ Սյունիքով միջանցք ծածկելու միջով պետք է զուգահեռներ տանել թե ոչ տեսեք ռուսների ասածը հետեւյալն ա իրանք նույն բան ռետորաբանությունը օգտագործեցին իմիջայլոց Արցախի վերաբերան իրանք ինչ ասացին իրանք ասցին ադրբեջանի մենք ճանաչում ենք որպես անկախ երկիր իր տարածքային ամբողջականությամբ եթե դու ել Փաշինյան ճանաչում ես այդ երկրի դարձքային ամբողջականությունը արցախը ներառյալ մենք չենք կարող այդ երկրին պարտադրենք որ մենքըտեղ ունենալու ենք խաղապահ զորք մենք չենք կարող իրականացնել ոչ մի մանդատ չունենք դու արդեն այդ հարցը մեզ համար լուծել ես այստեղ նույնն է իրանք ինչ են ասում պետք չի քեզ որ մենքը ունենանք այդեղ մենք, մենք դուրս կգանք հետեւանքները Դու հետ պատասխան եմ կլինի, զենքով կբացի, ինչ ուզում ալինին, մեղավորը դու ես։ Մեղավորն էլ պատասխանատուն է։ Դու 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 վերցնում ես քովը, այդ պատասխանատությունը վերցրու այդ պատասխանատությունը քովը։ Իրանց շահերը ո՞նց են դուժում այդտեղ։ Ինչ ա դուժել իրանց։ Ռուսների շահերը չեն դուժում։ Դե ես դրա մասին ասում եմ, դուժելու են հայկական էլի շահերը, իրանց ամբողջ արտաքին քաղաքականությունը հենց դրանում է, որ իրանք անում են քայլեր։ Որոնք որ նպաստում են իշխանությանը պայելը, բայց չեն նպաստում հայկական շահերը առաջ տանելը։ Թող դե Թուրքիայից ամանից էլ դուրս բերի, թե չկա անդերդեր դեմարկացիա, թե Պարսկաստանի հետ կա դեմարկացիա։ Ոնց է ինչի վրա այն նված այդ որոշումը, թե պատրաստել ենք արդեն մեր ուրեմն հաատու ջոկատները, որոնք կարող են փողարինեն ռուսներին։ Ինչի՞ց է դա կախված, ո՞նց է դա որոշումը։ Այսինքն դու եթե ուզում ես ասես, որ դու ինքնորոշ ես, Էլի մնում է, եթե դա է ինքնորوشության չափանիշը։ Էլի մնում է Ադրբեջանի հետ, հետ սահման, հատվածներ, որտեղ ռուսներն են, էլի մնում է Թուրքիայի հետ, հետ սահման, որտեղ էլի էլի ռուսներն են։ Դու ո՞նց ես այդ հարցը քարքավորում։ Այդ թե մի պետքա abandon լի, հա, կամաց-կամաց մենք ռուսներինստեղից հանելու ենք։ Ինչպես նաև ներկայացվում է դա երևի արևմուտքում որ ես այդ հարցը լուծում եմ, բայց չեմ կարող անմիջապես լուծեմ, որ գնում եմ Մոսկվա, մի բան արեք, դա պետք է, պետ կավ, որ եթե ես գիդեմ ինչ եմ անում երկարատև ես ռուսերին ինչ-թեղից հանելու եմ։, եմ, եմ այմ, կում, Ա արևմուտքում գնում եմ Մոսկվա, լրիվ ոչ բան ասում։ Դե նրանք էլ ፓստորին հիմար են, ինչ ասում են հավատը։ Բայց բոլորն էլ դեսում են ինչ հատերյուն արում, ասա, տեսեք այդ մեծ հաղացողներն էլ իլիարդեմ հակադրված են։ Ահա, եւ Միքոմա ուզում է այդ խաղը միջև վերջացնել, ռուսներից դուրս մղի, ռուսներն ասում են, եկեք մտնենք այդ խաղի մեջ, մենք շատ կարևոր բաներ այդտեղ վերահսկում ենք, տնտեսությունն է, այդ ճանապարհները նույնիսկ։ Այսինքն դու խոսում ես ինչ-որ խաչմերուկի մասին, որով է լուրջ բանակցային սեղանի շուրջի քննարկվում։ Չէ, թող լինի այդ խաչմերուկը, բայց պատկերացու՞մ եք դուք ինչ այդ սլակները, որ նկարելա ու՞ր են այդ սլակները։ Ադրբեջան, Թուրքիա, Պարսկաստան, Վերև Ռուսաստան։ Ռավրաստանով։ Հիմա եթե այդ երկրներից հա համառա թե բոլորը չեն համագործակցելու քեզ այդ դու գնալու ես ֆրանսիացիների հետ էս է անելու, ում հետ ես անելու։ Եվ ինչու ես ես անելու։ Հա, կան մարդիկ, որ ասում են, մենք սպարտադիր չի մենք YTM-ի նույս կանtham լինենք, մենք վերադառնանք միջև 15-ի անթափ խոչենք, մենք կա բոլորի հետ էլ կշարնակենք, կարև tour կանենք, ինչ ա ըղել։ Ի՞նչ կանի։ Ավելին ասեմ, հա այս է բորոշումա Փաշինյանի իրանցվածող որ այդ ուղղառալ լինելու քաղաքական անվտանգայինը արևմուտքի հետ տնտեսականըստեղ ենք մենք բարում այտեն չինելու չինելու ես էլ եմ ասում ես գիտեմ ոնց ավարտվելու հառուս ուկրաինական պատերազմը ոնց ա ռուսաստանը կարգավորելու բայց ես գիտեմ իրանց նպատակը իրանց նպատակը ունենալ լոյալ Գոթի, ազդեցության գոթի դաмар այն ինչ որ տեղի ունեն Վրաստանում ինձ հետ չի զարմացրել։ Էդի իրան երկարատև դիվանագիտական էտ աշխատանք դա։ Այսինքն համբերատար սպասել, որ ունենան Վրաստանի այսօրվա իրավիճակը։ Իրականին չէ, իրամ տեսնում են իր էտ հարցերը արագ չեն կարող լուծվել կամ փոխվել։ Հիմաստեղ Հայաստանում նույնիսկ այդոր ձևավորվում է հակառուսական էտ մտողություն, բնակցյան մոջը եւ փոր դա ամրաբնդվի, դա հաղթանակն արելու մուտքի։ Եթե դա ամրապնդվի, ինչպես ամրապնդվեց Ուկրաինայում, ինչպես ամրապնդվեց Վրաստանում, ես չեմ ասում որ ռուսները այդ էղչունային սխալներ եւ իրանց անելիկները փայլուն են եւ այլն, բայց եթե դա ամրապնդվում է, դա այնքան տարիներ է պետք որ դու փոխես։ դու չես կարող միայն վերևում փոխես ինչ որ մարդ, անձ դերես փոխես ու դա միջապես կփոխվի։ Սա է խնդիրը։ Իսկ ինչ վերաբերվում է Հայաստանին, Ա- ադրբեջանական եւ թուրքական լոբիստները Մոսկվայում 20 տարուց ավել է աշխատում էին հենց այդ ուղղությամբ։ Ինչ են ասում։ Ասում էին որ Հայաստանի վրա հույսն այդ մի դրեք, ինչն էլ է պետք է Հայաստանը։ Մեզ հետ բոլոր ձեր շահերը կկlucեն կբավարարեն։ Եվ այդպես էլ արին կարճատև ռուսական շահերը ավելի հեշտ է իրանք բավարարել ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, բայց իրանք ունեն երկարատև շահեր, որոնց մասին իրանք չեն մոռանում։ Սանկորջեն Մորանոն չնայած այնպեսի քայլերն անում, անում թվումա որ լրիվ անտեսված է երկրատեւը։ Իսկ այդ երկրատեւում Հայաստանը իրանք համար շատ կարևոր երկիր է։ Իրանի արջատեւում ոչ, իսկ երկրատեւում է։ Կարջատեւում է դա, այդ արևտունն է հիմա։ Այս սանկցիաները շրջանցելու այդ արևտունն է։ Իրանի գործոնին եմ ուզում անդրադառնանք։ Պան Մարտիրոսյան, հնարավոր է Ռուսաստանը ինչ-որ տեղ նաև Հայաստանespèce ժամանակավոր զիջում է Իրանին, հայ իրանական իրկարադե� սահմանն է որպես զիջում է ինչ որ առումով հարցերը Իրանին, որովհետեւ Իրանից մենք դժգոհություն ունենք, Իրանից արձագանք ունենք։ Տպավորությունը որ Հայաստան, Իրան, Ռուսաստան այս երանգյունով է այս հարցն ուծվել։ Դա շատ հնարավոր է, որպես ընդհանրություն, որովհետեւ տեսեք, եթե բոլոր կողմերից միայն Պարսկաստանն էր որը ասում էր որ դա նույնիսկ քենսական շահերի հետ կապված բան է որ իրանք նույնիսկ պատերազմել են պատրաստ եթե սահմանը փոխվի այսինքն ուզում էին ասել եթե այդ տարածքը թուրքեր են ունի միջածքը տա այո իրենց համար դա կարմիր գիծ է այո դա դաված են թուրքերը բան դա իրանք համար անընդունելի է հիմա եթե դա դեզ համար անընդունելի է մենք հետ ենք քաշվում ռուսները մենք հետ ենք քաշվում եթե ինչ որ բան մի բան փորձեն թուրքերը անել մենք էլ չենք ի հառնումի դուք ի հառնուեք Այդ թե մենք այդտեղ կառնած լինենք, խնդիր է, չէ՞, ռուսները կառնած են Սաբանին, իսկ Պարսկաստանը փորձում է նույնիսկ ռազմական միջամտել, ինչ որ խանգարել ինչ որ արձին։ Այսինքն Ռուսաստանը մի հարվածով երկու խնդիր է լուծում, ինքը չի սերի հարաբերությունները Թուրքիայի հետ, չի սերի Իրանի հետ, եւ ամբողջ պատասխանատվությունը կմնա Հայաստանի, Իրանի, Թուրքիայի, Ադրբեջանի վրա։ Այդ հարցը այո, Իրանը ցանկանում է դուրս գալ։ Ռուսներին ի՞նչ է պետք։ Իրանց պետք է, որ Իրանը վերահսկեն այդ ճ Գոնցը գրված է այս 9-րդ կետը, որը Փաշինյանը լինում ապա որ ասում է կարթացեք 9-րդ կետը, եք արթացել ենք։ Ո՞նց ո՞վ է, ասում է որտեղ է գրված որ գետնի վրա պետք է կանգնեն։ Դե հիմա գետնի վրա չի որտեղ է, դու ո՞նց ես պատկերացում, ո՞նց պետքա վերահսկեն։ Գրվածա չէ վերահսկելու են։ Բայց դու ո՞նց ես պատկերացում որ կամ երբոր ստորագրում էի դու ո՞նց ես պատկերացում, ո՞նց են վերահսկել։ Մի հատ ասա մենք լսենք, էլի։ Երևի տիեզերքից։ Դ այդինչ չեր գրել, իջանանակի փորបានացում էր։ Կամ ո՞նց էի պատկերացում, էդի ո՞նց պետք է լինի։ Իրանց ի՞նչ է պետք։ Իրանց պետքա որ իրանք վերահսկեն։ Ինչուա պետք է որ իրանք վերահսկեն, որովհետև նույն այդ երկարատեև իրանք ռազմավարական շահերի մասին խոսելով, էտ պանթուրական ծագիրը իրանք շահից էլ չի։ Ո՞չ Պաշկաստան, իհարկե։ Ո՞չ էլ Չինաստանը մեծահարցու։ Արևմուտքի շահերից է, այո։ Այո, բայց իրան իրանք չայլի չի։ Դրա համար իրանք այդ խաղը լրիվ այլ ձև են տանում։ Ոնե՞ք վարչապետ Հայաստան, ունե՞ք entrել եք զեր արաշնորդնա։ Դե ինքնալ թող պատասխան տա ձեզ, ինչա անում, ինչա դա դեղի ունենում։ Մենք իրանք հետ են քաշվել։ Հիմա Ալիև Թուրքիա, դուք ուզու՞մ եք այդ հարցը ուժային խոսքերովնակ լուսում տալ։ Պարսկաստանը դեմա։ Ես ոնց որ կող մի կողմ եմ քաշվել, հենա դունիսկ իմ դուրս են բերել Ա, ուզեց դուրս են բերել քاسي վաղը բազան դուրս բեր բազան էլ դուրս բեր ի՞նչ դուրս բերեցիք իրենց բազան Վրաստանից դուրս բերեցին է ի՞նչ է տեղի ունենում հիմա Վրաստանում Մհմ։ Բա արդեն բազայ ունեն ազդեցություն Վրաստանի վրա։ Իհարկե ունեն։ Տնտեսականը, բոլոր տեղերում ունի տնտեսական ծածկներ։ Բայց տնտեսականը միշտ էլ լինելու է։ Բա դու խոճես տեղափոխելու այդ երկիրը Վրաստանը, որտեղ ինքը կա, ինչ որ մի այլ տեղ։ Հնա ծովել ունեն։ Աշխարհակիցն այո։ Ոնց որ աջակցում են, վերեք ձեր գինիները վաճառենք Միացյալ Նահանգներում, վերեք ձեր գինիները վաճառենք Եվրոպայում, բայց տեսան, որ իրանք գինիները միևնույնա ռուսական շուկանա վերցնում ավելի շատ իշխանությունը ըստեյության հաղթում է եւ վրաստանում ձևավորվում է կառավարություն, որը ամեն ինչ փորձում է ռուսաստանի հետ հարաբերությունները կարգավորել։ Հայաստանի վերայդ այն ինչ ազդեցություն ունենում։ Դե նոր լցակներ են ավելանալու, որ եթե տեսեք, դե ինչ կարող է տեղի ունենա, մա չխորանանք մենք բոլոր մանուկների մեջ, բայց քալեջ մեկ վրաստանին ի՞նչ է պետք։ Վրաստանին պետք է որ իրանք նորից նստեն սեղան Աբխազիայ եւ Հարավային Օսեթիայի հետ եւ սկսեն այդ հարցերը ինչ որ։ Երբ իվանի վիլին խոսել էր այսօր այդ մասին, բոլորը իրանք արդեն խոսում են դրա մասին, որ մեր եղբայրները, քույրերը սխալեր են ինչ որ արվել, Կամսախուրձի ժամանակ սխալեր ինչ որ արվել։ Սակայն շვილი օրոք մենք հիմա պետք է նստենք այդ հարցը քարքավորենք։ Քարքավորման ֆխնթիներից մեկը Լինելոյա նաեւ այդ ՀՅՑ հարավ ճանապարհ Աբխազիայով, Վրաստանով Դեպի ուր, դեպի Իրան կան, դեպի Թուրքիա տանեն, շատ հեշտ։ Կբնեն նույն են Ղարսի ճանապարհը, որ բացել են Վրաստանում։ Կամ կան դան Հայաստանում։ Մենք ի՞նչ ենք ուզում հիմա։ Մենք ուզենք, որ այդ ճանապարհը լինի, որ այդ ճանապարհը գա անցնի Խաչբերուկով։ Իհարկե կուզես։ Որ փող ստանաս, այո։ Այո, որ փող ստանաս, որովհետև այդ փողը պետք է որ տնտեսությունը տա աճի, որ մարդիկ լավ ապրեն։ Այդքան Փաշնյանը երբ որ ասում է լավ է ապրելու եւ այն դակտյունի անյութականն է։, է Ինքը տեսնում է որ այդ նյութականը որտե՞ղից է գալիս։ Դրա համար է լավ գնաց Մոսկվա։ Դրա համար է մասնակցել է եւ այլն, բայց տեսնում եի Չեբանիցը դեմքի արտահայտությունների ժամանակ նույնիսկ ու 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 բան հօգնակողնաց Ալիևը մի կողմից Լուկաշենկոն՝ մյուս կողմից, ուրեմն մեր ժողովրդավար Ժողով տար վարչապետը կառնած է երկու բռնապետների միջև։ Ինքը ոնց որ իրան ավա ազգում դրանից, ինքը իրան ավելի լավ ազգում, երևի Բրյուսելում, Փարիզում, Վաշինգտոնում, եւ գիտեմ։ Դե այո, այդ հարթակներում շատ ավելի, շատ է ժպտում։ Այո, այո, այո։ Ոնց որ ճնշված լիներ, բայց միևնույնն է, ոնց որ հասկանա, որ ինչ ասում իրան Պուտինը, ասում է մի կտրែក են ճուղը, որի վրա նստած է։ Հակառակ դեպքում Ակառակ դեպքում այդ բոլոր հոսքերը կարան ձեզ շորժանց են ու դուք կգտնակ հիզոլացված։ Հյուսիս, այդ քո ասած դու ես չխոսում խաչմերուկի մասին։ Այդ խաչմերուկը بقى ի՞նչ էլնելու։ Արանց Հյուսիս, առանց ադրբեջանի, առանց Թուրքիայի ո՞նց էս այդ պատկերացնում։ Դրա պատկերացնած խաղությունը։ Դու ես <th> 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 Բայց կադաստրով չի դա։ Խաղությունը թղթով չի։ Բայց իրան է թուղթը պետք է։ Ինչուա պետք է որ բերի մեզ ցույց տա, ասի տեսնեի տընտեսնու ինչ կամ լավա։ Տեսնում եք խաղությունը էլ բերեցի։ Նորից ընտրեք ինձ միչև 50-ին ես կլնեմ ձեր Աթա երմենին։ Այսինքն հա բանը։ Աթա Թուրքի օրինակով Աթա երմենին։ Հա, ես նոր Հայաստան եմ ստեղծում, նոր Հայաստան եմ կերտում։ Խաղություն չկա։ Դրա մասին վերջին օրերին հատկապես խոսում են հենց նույն կպականները։ Պան Մարտիրոսյան այն կպականները, որոնք ասում են, որ Փաշինյանը լավ արեց, որ Տավուշի դիրքերը հանձնեց, ձեռք բերեց խաղաղություն, թե ինչպես է հնարավոր 24 ռազմական դիրք հանձնել, 100 մետր պատստանալ եւ դա համարել խաղաղություն։ Հիմա հենց այդ նույն կպականներն ասում են, կոդ 29-ից հետո հնարավոր է պատերազմ։ Արադ Միրզյանն է գնում Վարշավա եւ ասում, որ այո, կա эскалаցիայի ռիսկ։ Ինչ է փոխվել իրենց կյանքում, ինչու են հիմա խոսում պատերազմի մասին, երկու ամիս առաջ դրա մասին լրողքականները։ Իրականում Հա, իրականցիալ դեպեն դվել։ Դեսեք, մենք բան ուքները չգիտենք, բոլորովհետև իրանք լրիվ փակա, չէ՞, բանը։ Նույնիսկ առանց միջնորդ են, ուղակի են բանացում Ալիևը դրամա, երբ որ Մոսկվայում հարցին Երակովի հետ հանդիպումը ինչի տեղի ունեցավ։ Կոմից մեկը հրաժարվել։ Կողներից մեկը մենք գիտենք, որ կողներ հրաժարվել չմասնակցեց։ Ինչու՞։ Որովհետև ինքը հույսը դրելա Ա, երկ կողմանի ուղիղ բանակցներ Ալիևի հետ։ Փակա, մենք չգիտենք ինչ են բանակցում, ինչ ա դրվում սեղանին, ինչ չնա տարում։ Բայց որոշ բաներ մենք կարող ենք չէ հաշկանանք ուղակի ընդհացից կարող ենք հաշկանանք։ Ուրեմն դու արդեն մի տարուց ավել ասում ես որ շատ մոտ է հələ ավել, ասում ես որ շատ մոտ է, ահա ահա հեսա ստորագրելու ենք ու դա տևում ա ու մեկ եկել ենք, եկել ենք ու մտել ենք արդեն փակ ուղի որ քանի որ պետք էր արդեն բացադրել ինչ ու նա փակուղին դու այսպես 3 կետնա որ համաձայնացված չի 26%-նա։ Հան ինչ որ էլի համաձայն 26%-ը կարևոր թոկոս է։ Ա 26%-ը որ համաձայնացած չի։ Լավ, 26%-ը համաձայնացած չի։ Ինչ ասում Ալիևը։ Ալիևը տալիս այ այս սկզբունքը որ որ շատ ա ընդունված բանակցներում։ Ինքն էլ Փաշինյանը դա սկզբուքի մասին մի քանի անգամ խոսել էր նախկինում։ Միչև ամեն ինչ պայմանավորված չի, ոչինչ պայմանավորված չի։ Եկեք միջևեր գանք պայմանավորուստյան բոլոր հարցերի շուրջ։ Խնդիրը ինչու՞ն է խնդիր մեթոդաբանական սխալ, բանակցային լուրջ սխալ, որովհետև որ, եթե դու ուզում ես առանձնացնես ինչ որ հարցեր, դա կոչվում է decoupling, այդտիսի մոտեցումըl կա։ Ես մանակցել եմ 100-ը այդպիսի բանակցություններում, երբոր կողմերը սկզբից էվեթ հասկանում են, որ կա 3 շատ ծանր խնդիր դրան շուրջ ժրվար թե մենք կարողանանք պայմանավորվել դրա համար ասում են եկեք սրանք առանձնացնենք բայց սկզբից է դիարվում դա կոչվում է դիկապլինգ առանձնացնել առանձննացնենք այդ 3-ը այս 13-ի շուրջ կանգ պայմանավորություն իսկ այն 3-ին կվերադառնանք երբ որ կունենանք արդեն վստահություն կձերբերենք այն ինչ որ մեզ պետքა որ այդ 3-ով էլ կարողանանք զբաղվել այդ ամբողջ ընդհացքի դիզայնում դա արվում է սկզբից ոչ թե դու մտնում ես, օրակարգը ընթանում ես, հետո գալիս ես հասնում ես այդ հարցերին հետո մեջտեղում մեջ մեջ ասնես չէ չէ եկեք եկեք հիմա այս հրա մասին պարզապես հետո ես փորձում եմ դիքապլինգ անել սխալ է դի մեթոդաբանական լուրջ սխալա ադա խոսում ա ինչի մասին որ որպես դիվանագետներ որպես բանակցողներ Իրանք իրանցից ոչ մի բան չեն ներկայացնում։ Ես կգիտեմ, որ այրանց այդպեսի խորհուրդներ տվել։ Երևի իրանք այն Պրագայի հանդիպման ժամանակ այնպեսի ողքեւորված էին վերադարձել, որ Արցախից դերաժարվեցին ու հիմա դրա դիմաց Ադրբեջանը կգա էլի խաղությունը կստորագրի, արա սամաններին կգծենք ու հังից կապրենք մեզ համար։ Այդ պատկերացումը առանց հասկանալու թեում հետ իրանք գործունեն։ Եվ մինուս կողմի մշակույթի բանակցային, եւ մինուս կողմի մտածելակերպը Ամ դա դրանք լուրջ լուրջ խաներ են լուրջ խաներ։ Եվ այս խաները իրավիճակը դրա արդյունքն է, հետևանքը արդյունքն է։ Իհարկե, իհարկե։ Բա իհարկե, բայց մենք եք ֆորտարցում ենք որ բարակցներում կա փակուղի եւ անընդհատ ավելացվող քանջներ հակառակորդի։ Այո, դու պետք է берես սկզբի գետին, որ վերելուց ես։ Ու հասկանա սկզբում ի՞նչ արվել, ցխալ, որ եկել ենք, հասել ենք ատեղ, չե։ Միզگە ailemasm yaşıgide manrunkneri բայց ըntatskits որպես մասնակից կրամ դզ ասեմ ինչա տեղ ունեցել կարողա պատի նայev դալ չի բացարվում որ օրակարգը մի օրակարգա ու ծուվել բայց հետո խնդիրներ, այդ օրակարգը փոխվելա ժամանակին այսինքն ալիևը ավելացրելա խնդիրներ եւ իրանք ունթունել են այդ օրակարգը այդ օրակարգով են իրանք բանարցել իսկ ճիշտ կլներ այդ օրակարտն նել, լուրջ մտածել, պատկերացնել որտեղ Ալիևի հետ դրվարկըլնի հնարավոր չի պայմանավորվել լինել։ Այս բանը ամեն դեպքում։ Ու էդի առանձնացնել, այդ կլներ decoupling-ը դառվում է սկզբից։ Ոչ թե երբոր դու տեսնում ես որ ինչ որ հարցերում չկա։ Ինչ է տեսնում նա Ալիևը։ Ալիևը տեսնում է որ էդ պայմանագիր կոչվածը Իրանն է պետք։ Փաշինյանի։ Իհարկե, իհարկե, Ալիևին դա պետք է։ Ինքը բոլոր հարցերը դե ֆակտո լուծել է, ուշառնակում է, դե ֆակտո լուծել։ Տարածքը պետք զբաղացել, զբաղացնում է։ Եվ այլն, այս դեպքը պետքա Փաշինյանին։ Բայց որ քեզդ կամ պետքա, նոր մենք մտենք թուրքական, ադրբեջանական, դե տարբեր են իհարկե, բայց ինչ որ նմանություն կա։ Եթե մյուս կողմը տեսնումա, չեմ ասի թուրքական կամ այն, տեսնումա որ դա քեզ շատ է պետք։ Որ դա քեզ շատ է պետք, ինչ անում, գինը բարձրացնում է։ Աս մասալդուր Բայց որտե՞ղ կամ քեզ պետք է ասալ դուր։ Հաստեղ նոր պակա իհարկե, որ եթե Ալիևին նաև կարևոր է որ Փաշկյանը մնա։ Ինչու՞ որտեղ ինքը իրանց համար, erdogani համար, դեստերված հայկական առաջնորդ է։ Այսինքն որ Փաշինյանի մնալու համար գուցե ինչ-որ զիջումների գնա Ալիևը։ Ինչ-որ զիջումների, բայց ոչ այն կարևոր քննիշուր, որի մասին իրանք չեն կարող այսօր պայմանավորվել։ Օրինակ Չինի քի թեման փակեմ, թող Փաշինյանը մնա։ Մի գուցե, ես չգիտեմ որտեղ, բայց կան մի քանի շատ կարևոր քննիքներ, որտեղ Ալիևը դժվար թե գնա համաձայնվի առանց դրանց այ զիջումների հա Փաշնյանի կողմից համաձայնվի ու ունտունի որ լավ արիքո ասածով արի ստորագրենք իսկ այդ հարցերին հետոk վերադառնանք ոչ ինքը ուզումա որ այդ հարցը ամրագրվի մեջպետական պայմանագրով ադ ամրագրվի որ ադրբեջանցիք կարողանալու են վերադառնալ արևմտյան ադրբեջան այսինքն այո Մենք ոչ ի՞նչ կարիք չի։ Իրանց են ասում այդ հարցերը կան չկան, բայց ես ենթադրում եմ, կարելիա չէ ենթադրություն անել։ Գիտենք, ժամանակ կանծին եւ նույնա իմանալու ենք ճշմարտությունը եւ նույնա աջերիերեսաբարսոնալուք։ Տեսնենք, ճիշտ է ես թե չէ։ Բայց ես ենթադրում եմ, որ դա խնդիրներից մեկն է։ Ինչու՞ դա խնդիրներից մեկն է։ Որը օտերթե ես նայում եմ իրանց ճայերը, ես նայում եմ ինչա ինչի մասնա խոսում Ալիևը, Ալիևը միշտ խոսում է հիմա որ ադրբեջանցիք ուշ Իրանց ապապական տարածքներ, որոնք իրանք համարուն են։ Դրաmail կարտեզը նույնիսց չեն կարողանում հիմա այդ կարտեզի շուրջը լա բան։ Իմ անունից իրանց ԱԳՆ-ի խոսնակը հելնում ասում է ինչ አልմատյան հర్చակագիր ինչ մշակում են այո դախորդյան պայմանագրում ամջագրում իրանք էլ հర్చակագրով տարան քես բրյուսելներium բաներում խախտեցին այո իսկ իմ ասեմ դա կարևոր չի մենք ուրիշ ձևով ենք որոշելու այդ հարցը Ալիևի դեմքին ժպիտը թե հանդիպման ժամանակը բանի հետ թե իրա ժպիտը երբ որ հարց ու հումեր Փաշինյանին ինքը քարտ պատասխանեց բայց այնտեղ ժպիտը քրծի ծաղ Եվ ճնշված արաբանը, Փաշինյանը այդտեն։ Ու նույնիսկ իրագությունյան բաներ ոնց որ փորձել գալ Արարատ Միրզոյանը, որ եթե պետք եղավ ինքն էլ ինչ որ մտնի այդ բանի մեջ, հա։ Պարտվացի սինդրոմ չէ՞ դա։ Դա, բայց ի՞նչ է։ Պարտվացի հա ինքն է ունի այդ պարտվացի սինդրոմը, բայց ինքը ունի մի շատ կարևոր sense իր համար երևի հը համոտություն, հա, ինքը Ա կանը որինքա ապարտունիստը ինքը փոխում է լրիվ բան հա ոնց որ ամբողջ պարադիգման փոխի դիտեք ոնց է դա լինում հարաբերությունները չաշխատեցին է կոգմի հետ խոզենք այդ հարաբերությունները նոր հարաբերությունը ուի չտեղ սկսենք այս խաղալիքը փճացավ նոր խաղալիք մերեք ինձ այս արցախը ըստ ասում եմ արցախը հայաստանայի վերջ հայաստանը արցախը արցախը թող այո չի աշխատում, գցենք այն են, մի կողմ մի նոր բանկը հօրինենք, են, ինչ որ շառնակերենք գնանք։ Դա երևի գոյատևման համար կարևոր մտություն է, բայց երկրի համար դա տանում է արդեն տարավ մի, մի բանը տեսանք մենք, առաջի մասը դա տեսանք Արցախի կորուսներ։ Հիմա ինքը շառնակումա տանել։ Եվ գիտեք ինձ համար ինչն է դա օրինակ, որ մարդիկ կան Հայաստանում, որոնք ասում են, բայց ինչ անի, բայց եթե բա ինքը չլնի պատերազմ կլինի։ Իսկես զհակարակա ասեմ, հենց իրա լինելն էր, որ մենք պատերազմը մոդիկացրեց։ Հիմա էլ է նույնը։ Հիմա էլ է նույնը, որովհետև ապիկա դիվանագիտությունը ավարտվում է պատերազմով։ Դիվանագիտության կարևոր նպատակներից մեկը խուսափելն է պատերազմից։ Եթեոր դիվանագիտությունը չի աշխատում, ացում են այլ մեթոդների հարցերը խնդիրները լուծելու։ Հիմա նորից ստանում են նույն ճարապարով ագրումինք։ Ու դայվը տանգավոր, որ երկիրը Հայաստանին նման փոքր երկիրը, որը որ այդպեսի ռազմավարական խորությունն ա։ Այո, եւ ունի այդպեսի մարտահրավերներ, դու բերում ես մի դիվանագիտություն, որի ամենակարևոր կետն ա նոր շենք ձեր գերելը։ Եթե ունեի 23 միլիոն եվրո, է 3 միլիոնով մի հատ մեծ բնակարան գնեի, դա ավելի քան բարվար արկլներ եթե փոքր էր է մի բան կամ ինչ որ մի նոր բան գնեի իսկ այն 20 միլիոնը ի՞նչ ձևով ծախսեի որ շագացնեի կո դիվանագիտությունը որովհետեւ ո՞չ պրոֆեսիոնալ դիվանագետներ են այսօր զբաղում մեր դիվանագիտության ո՞չ փորձ ունեն ո՞չ կրթություն ունեն բայց դիվանագետ եմ իրանք ինքը նշանակել է ինչու որովհետեւ անձամբ լոյալ են իր աշխարհապատից են բայց ուտեն ի՞նչ է կարող դիվանագետ ասենք ինչու չեն լծվում հարցերը ինչու են վրիպումներ անում Իսկ ես բայն Ալիևը ունի, Ալիևը ունի Դիվանագիտական ակադեմիա։ Ես գիտեմ, ինչ կարքի մարդիկ են գնում դասավանդում այնտեղ, դա, ու աճի տարին չի դա այդտեղի ունենում։ Իսկ մեզ մոտ էսա հին կadr-երը դուրս են գալիս, կամ արդեն թոշակառու են, կամ նախկին են, նորերը պետքա զարգանան, 20-6 տարեկան երեխուն ելում նշանակում աբան փողնախարար եւ ասում նախարարն էլ ոչ մի փորձ չունի, ոչ մի դիվանագիտական փորձ ունի, բանել չունի, կրթություն էլ չունի դիվանագիտական։ Այսինքն հայաստանի դեմ պատերազմը նաև այդ մարդկանց մասնագիտական ունակությունների պատճառով է լինելու։ Բա իհարկե, բայց ես ինձ ասում, առաջի պատերազմը էլ տենց եղավ։ Եթե չլնեին այն վրիպումները, որոնք թողել էին դիվանագիտական Կարող է ես չեմ ասում, պատրաստ չլինի եւ верջ հավերժ تنس շարունակվելու է։ Բայց այդ, այդ շատ važpային Հայաստանի համար, երբ որ բալանսը խախտվել էր, երբ որ կոնֆիգուրացիան խախտվել էր եւ կարար Թուրքիան եւ Ադրբեջանը համատեղ ինչ էր ասում մեր դեսպանը միացալնակներում, Թուրքիան երբեք չի միանա Ադրբեջանին, եթե ասելուց 1-ամիս հետո միացած։ Այո, այո, դա նշանակում է, որ իլյանք նույնիսկ չի տեսնում ինչատ ա տեղ ինենում։ Իսկ դու ինչ դիվանագետ եթե չես տեսնում ինչատ ա տեղ ինենում քաղաց չկարողանում ճիշտ կարդալ հասկանալ ինչա տեղին անում հեսա մեր վիճակը երբ որ ասում են այլ entrank չա կա այլ entrank ապիկարությանը ոչ կոմպետիտուցիանը միշտ կա այլ entrank տեխնոկրատ պրոֆեսիոնալ կառավարություն որը ես ճգնաժամային պայման կարա երկիրը գոյն է պահպանի հասկանու՞մ եք սա մասին ախոսկա գնում ողջոքալեմ բովանդակալից հաշտածրույցի համար հարգելի հերոստադիտողներ հիշեցնեմ ծրուցակիցը Սարդուր Մարտիրոսյաններ այսքանը